Սիրելիներ, ես այստեղ պատրաստել եմ տնական մածուն, թե ինչպես եմ պատրաստել այն, պարզապես դիտեք տեսանյութը, մեր մածունը ստացվել է բավականին հաջող, լավ, կիսեմ տեսեք, շատ լավ մածուն ենք ստացել, այնպես որ համնել է յուրահատուկ համ, սմետանով եմ պատրաստել և ավելի շուտ սմետանի համել է գալիս, այնպես որ շատ հիանալի բաղադրատոմս է, ովքեր որ ցանկանան պատրաստել հատկապես այս շոգերին, պարզապես դիտեք տեսանյութը։ Սիրելիներ, կցանկանամ ձեզ ցույց տամ, թե ինչպես կարելի է մեր մածունը, որպեսզի լինի չափազանց պինդ և ունենա սմետանի համ։ Ուրեմն սա վերցրել եմ մածունը, նաև վերցրել եմ 1 ճաշի գդալ, ընդամենը մեծ թթվասեր է հարկավոր։ Մածունը վերցրել եմ մածունի հենց սերի մասը, որպեսզի ինքը շատ յուղոտ լավ ստացվի, տեսեք, հիմնականում սերի մասն է։ Ուրեմն լցնում եմ 1 թեյի գդալ թթվասեր, մենք ունենք մոտ 2.5 լիտր կաթ, կամ 3 լիտր էլ 1 բաժակ եմ վերցրել, չգիտեմ, մոտավորապես էլ ասենք 3 լիտր, սա էլ կլինի 1 սուրճի բաժակից մի փոքր ավել մածուն և թթվասեր։ Հիմա այս երկուսի ճարետ լավ խառնում եմ, այնուհետև լցնում ենք մածունի վրա։ Կատի վրա ներողություն, ահա, նորից այսպես կատը լցնում եմ մեջը, ողողում եմ, վերջ, այսպես լրիվ մաքրում ենք և լցնում ենք կատի վրա, այնուհետև այս զանգվածը խառնում եմ փայտից գդալի օգնությամբ, ահա, կատը ինչպիսին պիտի լինի, կատը ձեր մադը կմտցնեք մեջը, եթե մադը խածեց, ինքը մի փոքր պիտի խածի, այսինքն կորից մի փոքր տաք վիճակում, ուրեմն մեր կաթը պատրաստ է և ենթակա է մեր վերուտ, վրան էլ կտնեմ այսպես կապարիչ, հետո կծածկեմ վրան սրբիչով, որպեսզի ինքը տաք մնա, բավականին երկար ժամանակ կթողնեմ, մինչև այն պաղի, պաղելուց հետո նորից ցույց կտամ, թե ինչպիսի վիճակում է, այնուհետև կտեղափոխեմ սառնարան, հիմա ծածկենք տաք սրբիչով, հիմա այսպես գեղեցիկ կծածկենք տաք սրբիչով, և կթողնենք, որպեսզի այն մնա այնքան ժամանակ, մինչև լավ պաղի։ Հիմա մածունը աշտեն ինքը բավականին պաղել է, անցել է մոտ 5-ից 6 ժամ, տեսեք, աշտեն ինքը պնդացել է, այսպես շարժեմ, վրան էլ սիջուկ է բռնել, տեսեք, հիմա ես այն տեղափոխ, մեր մածունը աշտեն պատրաստ է, ես իրան թողեցի 1 օր մնաց սառնարանում, վրայից, եթե սիջուկ է բռնում, ես սրա վրայից 3 գդալի չափով, ճաշի գդալի չափով հանել եմ, այսպես կարող եք հանեք, որպեսզի սիջուկ չլինի, հիմա աշտեն շատ քիչ է սիջուկը, պարզապես այսպես գդալով կարող ենք հեռացնել, որպեսզի սիջուկ չլինի, եթե ուզում եք ոչ պինդ լինի ավելի ու ավելի, էլ սիջուկ չկա, ինքը շատ լավ պինդ ստացվել է, պարզապես գաղտնիքը կայանում է նրանում, որ երբեք մածունը չշտապեք շատ շուտ օգտագործել, եթե աշտեն հանել եք սրբիչի տակից, տաք վիճակից դուրս եք բերել և տեղափոխելու եք սառնարան, թողեք 1 օր մնա, ինչքան երկար կմնա, ինքը ավելի ձիգ կլինի։ Հիմա կիսենք տեսնենք իրոք ձիգ է եղել, թե ոչ, մեր մածունը։ Տեսեք, ինչքան պինդ լավ մածուն է ստացվել մեզ մոտ։